Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք։ Մենք մի հատ բան ենք ունեցել, Կարեն Դեմիրճյանի պես մարդ ենք ունեցել։ Հաճելի կլինի, որ նրա պես մարդին կարելի են գտնեն, բերեն դնեն։ Ղեկավար չի պետք։ Կառուցվածքն է պետք ճիշտ դնել։ Իր արածի համար պատասխան տա։ Էտա ուրիշ առաջի հարցերը դրանք են։ Մնացածը մի քիչ խելքը գլխին ելնի։ Որ ժողովրդի համար մտածի, որ մի քիչ իրավիճակից դուրս գա, ու ամենաշատը կուզեմ, որ աստվածավախ լինի։ Իսկական հայ է պետք։ Պրոֆեսիոնալ, իր մասնագիտությանը տիրապետող, մասնագետ ղեկավար, ուզածդ բնագավառում եւ կառավարական մակարդակով եւ ընդհանրապես մարդը պիտի մասնագետ լինի տվյալ գործունեության, որը ծավալում է, որպեսզի արդյունք ապահովի։ Մեր երկրի ղեկավարը պետք է լինի բազմակողմանի զարգացած մարդ։ Պետք է հասկանա, ուրեմն, յուրաքանչյուր ընտանիքի խնդիրը, սոցիալապես անապահովներից մինչև, ես չեմ ասում, որ բոլորը շատ բարեկեցիկ են ապրում։ Թանկացումները բավական շատ են, իսկ թոշակառուների վիճակը կարելի է ասել, որ ոչ բարվոք վիճակում է։ Մեզ պետք է իսկական հայ մարդ, ոչ թե թուրք ղեկավար։ Ղեկավար ա պետք պրոստը։ Ես ուղղակի մտածում եմ, որ մի քիչ խելացի, հեռատես ղեկավար ա պետք, բայց ժողովրդի մասին ավելի շատ մտածող։ Թշնամիները ինչ, այսօր կան, վաղը չկան։ Երկրի համար սրտացավ ղեկավար եմ ցանկանում։ Մնացածը ինքը թող որոշի։ Խելացի։ Միայն խելացի։ Բարի մարդ, ժողովրդական մարդ։ Ինչպիսի ղեկավար, ամենագետ։ Հայաստանի զարգացման համար ոչ դավաճան պրեզիդենտ։ Խելացի, որ պաշտպանի մեր երկրի սահմանները։ Լավ ղեկավար։ Մեզ հարկավոր է ղեկավար, որը լինի իր խոսքի տերը։ Ղայդին մարդ էլի, ղայդին տղա, հա կյանքից հասկացող։